Ողջույն, Armenia TV եթերում մենք նորից հանդիպեցինք, իսկ դա նշանակում է աշխարհի համերով ծրագիրն է եթերում։ Իսկ մենք ճանապարհորդում ենք, այս պահին գտնվում եմ Բալի կղզում, այսինքն Ինդոնեզիայում, որտեղ այցելում եմ մի գյուղ, շատ հետաքրքիր մի գյուղ, որտեղ ինձ խոսք են տվել պատրաստել էքսկլյուզիվ եւ օրիգինալ մի ճաշատեսակ։ Այս գյուղում շատ են սպասում զբոսաշրջիկներին, ես երաժշտություն եմ լսում այն կողմում, մոտենամ, վայելեմ եւ սկսեմ ծանոթությունս այս հրաշք վայրի հետ։ Այս ծրագրում ես հայտնվելու եմ աշխարհի ամենահայտնի երանելի վայրում՝ Բալի կղզում։ Կհայտնվեմ մի գյուղում, որտեղ տեղի բնակչուհիներից մեկի հետ կբռնենք ճպուրներ։ Իսկ հետո հենց այդ ճպուրներից կպատրաստենք տեղի ուտեստներից մեկը։ Բալի անունը տալիս ես ու կարող ես ոչինչ այլևս չասել։ Սա աշխարհի ամենահայտնի կղզին է, որը չնայած նրան, որ աշխարհագրական դիրքով հեռու է բոլոր երկրներից, բայց միևնույն է մնում է ամենականչողն ու ցանկալին։ Բալին բոլորի երևակայության մեջ դրախտային մի կղզի է, ոսկե ավազով, լազուր կապույտ ջրերով, անհոգության անսահման աշխարհով։ Դե ինչ ասեմ, այո, այն իսկապես հենց այդպիսին է։ Եթե գոյություն ունի դրախտ երկիր մոլորակի վրա, ապա այն հենց այստեղ է, Բալի կղզում։ Պատահական չէ, որ ամեն տարի այստեղ այցելում է մոտ 12 միլիոն զբոսաշրջիկ։ Նրանք այստեղ են գալիս մշտական ամառ ու անհոգ կյանք վայելելու, ամուսնանալու, մեկ ուրիշ մոլորակ տեղափոխվելու կամ էլ հոգեկան հավասարակշռություն գտնելու համար։ Թեև Բալին Ինդոնեզիայի տարածքում է, բայց այն առանձին պետություն է, սեփական կրոնով, լեզվով եւ կանոններով։ Սա կուսական բնության բոլոր գաղտնիքներով, խորհրդավոր տաճարներով հարուստ մի վայր է։ Երբ ուզում ես նկարագրել Բալին մի քանի բառով, չգիտես ինչից սկսել՝ մշակույթից, իրարից բաժանած բրնձի դաշտերից, հրաբուխներից թե լեռնային լճերից։ Ինչից էլ խոսելու լինեք, գեղեցիկ է ու տպավորիչ։ Մի քանի հաղորդումը շատ քիչ է Բալիի բոլոր գաղտնիքներն ու ամբողջ հմայքը փոխանցելու համար, բայց եւ այնպես ես կանեմ ամեն բան, որ գոնե մի փոքր բացահայտեմ ձեզ համար արևադարձային այս հեքիաթը։ Եթե Բալիում ես, ապա ընդունելու են քեզ այնպես, ինչպես հարազատի, եւ անելու են ամեն բան, որ վայելես այս կղզին։ Վաու! Ողջույն! Ողջույն, բարի գալուստ։ Hello! Թույլ կտակ չէ այստեղի կամրացնել ձեր ականջին։ Okay. Ծաղիկի հարցը լուծվեց։ Good. Այս կողմում էլ մեր ավանդական հյութն է սպասում։ Անուշ արեք։ Իդեպ ես Յամուն եմ։ Yamu. My name is Vartan. Hello. Բարի գալուստ, ուրախ եմ ծանոթության համար։ Սա Բալիի ազգային տարազն է։ Հուսամ դեմ չեք այն կրել։ Ես պատրաստ եմ։ Okay. Ես հիմա ցույց կտամ, թե ինչպես է պետք հագնել այն։ Տեսեք ինչպես են այստեղ դիմավորում, հրաշալի է միանգամից հասկանում ես, որ դու Բալի կղզում ես, դու Ինդոնեզիայում ես եւ այս ճանապարհորդությունը միանշանակ վայելում եմ։ Նայեք ինչ հրաշալի երաժշտություն է, իդեպ վարկյաններ հետո կմոտենամ կանանց եւ ծանոթանամ այդ գործիքին, տեսեմ ինչպես են կարողանում նվագել, վաու։ Բալիում միշտ ամեն ինչ երաժշտությամբ է ուղեկցվում։ Դու կարող ես ուղղակի զբոսնել եւ
ինչ որ անկյունից քեզ կհասնեն երաժշտության ձայներ։ Գուցե այս երաժշտությունը բարձր արվեստի գործ չէ, բայց տրամադրությունը միանգամից բարձրանում է։ Վերջ, նման եմ, ինդոնեզիացու նման եմ։ Այո, նման ես, հոյակապ տեսք ունես։ Այո, բալի ոչն է սա, դե ես արդեն կարծես տեղի բնակիչ լինեմ, ոչ թե քաղաքներից կամ ինչ-որ մի վայրից, այլ հենց այս գյուղի բնակիչ։ Մոտենամ, կանանց կարող եմ մոտենալ եւ տեսնել ինչպես են նրանք նվագում, հետաքրքիր երաժշտական գործիք է դե։ Առաջին անգամ եմ տեսնում այս գործիքը, կարող եմ ձեզ հետ նվագել։ Այո։ Ես կարծում եմ այդքան էլ դժվար չէ։ Մտոլորտը անբացատրելի է, անկեղծ եմ ասում։ Oh, good. Իհարկե իմ աշխատանքը բավական հեշտ է, բայց ձերը բավական դժվար էր։ Ինչպես եք դուք կարողանում։ Ինչպես եք բավական։ Ես պետք է ասեմ, որ փայտը այս ծանր է, կլինի 3-4 կիլոգրամ եւ պատկերացնում եք այսպես ժամերով պետք է այսպես անել։ Շատ լավ։ Կասեք դուք բնակվում եք այս գյուղում, այո, որտեղ ես հիմա հյուրընկալվել եմ։ Այո, մենք տեղաբնակներ ենք։ Ծնվել ու մեծացել ենք այստեղ։ Ու մանկուց էլ սովորում ենք այս գործիքի վրա նվագել։ Դա մեզ համար սկզբում խաղի պես մի բան է, հետո դառնում է սովորական երևույթ։ Բոլորս էլ գիտենք նվագել, մեր գյուղում չես գտնի մարդ, ով չկարողանա նվագել այս գործիքի վրա։ Մի քիչ դանդաղ ես նվագում, դառնում է մի ուրիշ բան, մի քիչ արագ, բոլորովին նոր երաժշտություն է ստացվում։ Իսկ գիտեք ինչ հետաքրքրեց, միշտ այս նույն ռիթմն է, թե ինչ որ տարբեր երաժշտություններ է կարող նվագել այս գործիքով։ Ռիթմերը տարբեր են, ու հետևաբար երաժշտությունն էլ է տարբեր։ Ամեն երաժշտություն իր ռիթմն ունի։ Գործիքը մի քանի հոգով ենք նվագում, միայնակ չի ստացվի։ Սա նշանակում է, որ պետք է կարողանաս ռիթմը զգալ ու պահել։ Հասկանալի է։ Դե ինչպես բոլորին եմ ասում, այս գյուղի բնակիչներին եւս ասում եմ, դուք միանշանակ դրախտում եք ապրում, որտեղ շուրջ բոլորը շատ գեղեցիկ է։ Thank you, շնորհակալ եմ։ Thank you so much, շնորհակալ եմ։ Դե անցնեմ առաջ, տեսնեմ ինչ է ինձ սպասում քիչ հետո։ Ես գյուղում եմ եւ հիմա պետքա սկսենք պատրաստել ազգային ճաշատեսակ։ Հիմա ձեզ մոտ հարց կծագի, ինչու եմ ես այստեղ, որովհետեւ մենք պետք է այս պահին ինձանից աջ կանգնած տիկնոջ հետ բռնենք ճպուրներ։ Այո, մի զարմացեք, ճպուրներ, որովհետեւ հենց դրանցից ենք պատրաստելու ճաշատեսակ։ Զարմացած եք, ես նույնպես։ Այստեղ շատ ճպուրներ կան, այո, ասացին։ Իհարկե տարօրինակ հարց եմ տալու, բայց ասացեք ինձ խնդրում եմ, ինչու ենք այս տարածքում, բռնելու ենք ճպուրներին, որոնցով եւ ճաշ ենք պատրաստելու։ Այո, համեղ ճաշ ենք պատրաստելու։ Դրանք խոնավ տարածքներում եւ լճերի մոտ են լինում։ Դե այստեղ էլ տես, արհեստական ու բնական լճերի պակաս չկա։ Ես տեսնում եմ այստեղ դուք արդեն 1, 2, 3, 4, 5 ճպուր ունեք։ Հավաքում եք, այսինքն այստեղ, այո։ Խնդրեմ, տեսեք, ինչ հետաքրքիր է։ Այո, ճիշտ ես, արդեն բռնել եմ մի քանիսը։ Դե ինձ համար սա շատ հեշտ գործ է։ Ես քեզ էլ կսովորեցնեմ։ Այո, պայուսակն էլ նրա համար է, որ հավաքածներդ լցնես։
Իսկ ճպուր բռնելը դժվար է, թե ոչ, ես չեմ պատկերացնում, այսինքն այսպես գնացինք, տեսանք ու հոպ։ Կարող ենք օթում եւս կարող ենք բռնել։ Ուզում եմ ուշադրություն դարձնեք, սա ես բռնեցի, թե կարծանցի վրա։ Չէ, սա կար, դու դեռ չես բռնել։ Ուրեմն վերցրեք, սա չենք հաշվում։ Ես ուզում եմ դուք այս փայտի երկարությունը եւս տեսնեք։ Ահա։ Դե եթե պետք է, ուրեմն պետք է։ Առաջարկում եմ միասին հիմա գնանք դեպի ձախ ու փորձենք բռնել ճպուրների։ Համաձայն եք։ Գնացինք բռնելու։ Գնացինք։ Իսկ դու դեռ American Express քարտի օգտատեր չես, ուստի առաջարկում եմ հենց հիմա զանգահարես Agba Credit Agricole Bank եւ ծանոթանաս այս քարտի բոլոր առավելություններին։ Վստահեցնում եմ, այդ րոպեից սկսած բոլոր վճարումները դու կկատարես միմիայն American Express քարտով, ինչն էլ ամենուր անում եմ ես։ Բորսի ենք էլ եկել բորսի։ Ուղղակի չեմ պատկերացնում այս ճպուրներից ինչ ճաշ կարող են պատրաստել։ Անհասկանալի է։ Գիտե պետք է կամաց գնալ, որպեսզի ճպուրներին չվախեցնենք եւ կարողանանք բռնել։ Դե գործի անցիր, տես ինչ շատ են։ Սպասեք, ինչ էլ տեսնում այս կինը, տեսա։ Ուզում եմ մեկ հատ էլ փորձեմ ես բռնել, բայց չի ստացվում։ Օպ, վաու, այս մեկի ես բռնեմ։ Օպ, ձեզ մոտ ինչ փուլում եք, 2 հատ։ Արդեն իմը իհարկե 0։ Տեսեք ես ինչ լարված եմ ամեն բան անում։ Այս կինը հանգիստ, այսպես մեկ, ահա, արդեն 3, ահա, սա էլ 4-ը, վաու։ Ուզում եմ մեկ հատ փորձեմ 5, 0, վաու, 6, դե պատկերացնում եմ այստեղ տանը կինը առավոտյան արթնանում է, երեխաներին ասում է երեխաներ, խելոք կմնաք տանը, մաման գնում է ճպուր բռնելու։ 7 ու 8 չէ 7։ Ինչո՞։ Մի հատ բռնեցի։ Մեկ հատ բռնեցի։ Ես եւս մեկին բռնեցի, այսինքն 2 հատ։ Կասեք ինձ, ինչ է կսած ցանցի վրա, որ հենց կպնում են եւ չեն կարողանում թռչել ու փախչել։ Ցանցի վրա շիրա են քսում, հիմնականում շաքարաջուր, որպեսզի դրանք միանգամից կպչեն ցանցին։ Ինչպես տեսնում ես, ցանցը բավականին մեծ է ու միջատն ուղղակի չի մնա դրա արանքում, կանցնի միջով, եթե չլինի պահող որևէ բան։ Այսինքն պետք է մի բան, որը սոսնձի պես կպահի միջատներին։ Դրանք թռչելիս կպչում են շիրային ու էլ փրկություն չկա։ Տեղավորում ենք պայուսակի մեջ ու տանում արդեն խոհանած։ Դու լավ ժամանակ ես ընտրել բալի գալու համար։ Սա ամենաակտիվ շրջանն է ճպուր որսալու համար։ Ահա։ Իդեպ հիմա փետրվար ամիսն է եւ ասացին սա ամենաբարձր սեզոնն է բռնելու համար, որովհետեւ եթե մենք այստեղ լինեինք ամռան ամիսներին, ուղղակի չէինք կարողանա այս process-ը նկարանել։ Դե 2 հատ էլ ես ունեմ այստեղ բռնած, տեսեք։ Բավական չի այսքանը, 2 հատ էլ ես ունեմ բռնած։ Ահա։ Դե այս ճաշատեսակի պատրաստման առաջին փուլը մենք տեսանք, հիմա շտապենք այն կողմ եւ տեսնենք ինչ է կատարվելու հետո, ինձ շատ հետաքրքիր է։ Գնանք այն կողմ։
Դες տեսարանի մասին ուղղակի խոսքեր չկա, տեսեք ինչ գեղեցիկ է։ Գիտեք, մինչ պատրաստելը այս ճաշատեսակ առաջարկում եմ նստենք այստեղ միասին ու վայելենք Royal Armenia-ի տաք-մուկ շոկոլադը։ You've been dragging my name around town like you got something to prove. We both know these games you play are something that you always lose. Սա ձեզ, սա ինձ, վայելեք շատ համեղ է։ Talking that talk and walking that walk and maybe one day you'll see. Այս ըմպելիքով կարելի է նստել ժամերով, վայելել օրն ու ոչ մի տեղ չշտապել։ Լավ, մի քանի րոպե մնանք, այստեղ այնքան գեղեցիկ է, այնքան տպավորիչ տեսարան, դրան է գումարվում է Royal Armenia-ի տաք-մուկ շոկոլադը, հաճույքը կրկնապատկում է։ Եկեք եւս մի քանի րոպե մնանք այստեղ, վայելենք այս գեղեցկությունը ու գնանք արդեն սկսենք պատրաստել այդ ճաշը։ Դե մենք պատրաստ ենք արդեն բոլորով, գյուղի բնակիչներով, ինչպես նաև մեր օգնականը մեզ հետ միասին, սկսելու պատրաստել ճպուրներից պատրաստվող կերակուրը այստեղ Բալի կղզում։ Նախ ինձ ասացին այս ամենը պատրաստ է, որովհետև սա բավական երկար process է եւ որպեսզի մենք այդքան երկար չսպասենք, այն արդեն պատրաստ է։ Կասեք, սա ինչ է։ Սա հատուկ մածուկ է, որն ինչպես դուք արդեն նշեցիք, ստանալու համար իսկապես բավական երկար ժամանակ է անհրաժեշտ։ Այն բնական ու շատ օգտակար մածուկ է, որը ստանում ենք կոկոսի յուղից։ Քաղում ենք կոկոսները, առանձնացնում կոկոսի կաթը, հետո այն լցնում ենք որևէ տարայի մեջ ու թողնում մի քանի օր, որ բնական ճանապարհով յուղն առանձնանա կաթից, եւ այն կարող ես հենց այսպես ուտել։ Փորձեք։ Իսկապես։ Հավանեցիք։ Բավական համեղ է իդեպ, մի քիչ թթու է, բայց շատ համեղ է։ Եվ ինչ ենք անում հետո։ Դե իսկ հիմա արդեն սկսելու ենք ուտեստ պատրաստելու ընթացքը ներկայացնել, ու որ ամեն բան պարզ լինի, առանձնացրել ենք բոլոր բաղադրիչները։ Ահա, ինչ ունենք մենք դրա համար՝ սոխ, սխտոր, գազար, սա ինչ է, կասեք։ Արմավենու տերևն է, որով հաթաթելու ենք ուտեստը, վրայինն էլ հաց է։ Այս կողմում ունենք չիլի, իմբիր, կիտրոն, աղ, կոկոս, քերած իդեպ եւ իհարկե պղպեղ օգտագործելու ենք Royal Armenia-ի հատիկավոր պղպեղը, որը կաղանք ընթացքում։ Շատ լավ, կարող ենք սկսել արդեն կտրատել, այո, բոլոր բաղադրիչները։ Սկսենք կտրատել։ Գիտեք, յուրաքանչյուր զբոսաշրջիկի համար, հա, այսինքն ոչ բնակչի համար այս երկրի, տարօրինակ է այն ամենը, ինչ մենք պատրաստելու ենք, որովհետև ճպուրներ մեզ մոտ կարծես թե չեն ուտում, ոչ թե կարծես թե միանշանակ չեն ուտում, բայց այստեղ այդ ամենը սովորական երևույթ է։ Երբ զբոսաշրջիկները գալիս են այստեղ, այս գյուղ չեն զարմանում արդյոք։ Զարմանալը մեղմ է, ասած գիտեք, նրանք ուղղակի ապշում են, բոլորն անխնդիր։ Չկա մի զբոսաշրջիկ, ով շոկի չի ենթարկվի, երբ իմանում է, որ մենք այստեղ որսում ենք ճպուրներին ու կենդանի ճպուրով տարատեսակ ուտեստներ ենք պատրաստում։ Շատ հաճախ մեզ չեն հավատում եւ մենք ստիպված ուտեստը մատուցելուց առաջ նրանց տանում ենք որսի։ Ցույց ենք տալիս, թե ինչպես ենք դրանց բռնում, ինչպես ենք մշակում եւ պատրաստում։ Ահա, այո, դե մենք բախտավոր մարդիկ ենք, մենք հայտնվել ենք ճիշտ ժամանակին, ճիշտ տեղում։ Գիտեք, միջ կտրատվում է այս կողմում այն ամեն ինչ այստեղ կա, ես առաջարկում եմ մենք միասին վայելենք տակար գինին, որպեսզի հայկական շունչը եւս զգանք այստեղ հեռավոր Ինդոնեզիայում։ Հաճույքով սիրում եմ գինի ու չեմ փորձել երբևէ հայկականը։ Շատ համեղ է, անընդհատ կարելի է վայելել։ Տակարը իդեպ իմ ամենասիրելի գինիներից մեկն է, որը շատ հաճախ վայելում եմ ոչ միայն Հայաստանում, այլ աշխարհի յուրաքանչյուր երկրում, որտեղ միշտ ինձ հետ 1 կամ 2 շիշ պարտադիր ճամպրուկում ունենում եմ։
Իսկ դուք ինքներդ սիրում եք ուտել այն ամենը, ինչ պատրաստում ենք եւ ինչ հաճախականությամբ եք ուտում։ Այո, իհարկե սիրում եմ։ Այնպես չէ, որ մեր ամենօրյա ճաշացանկում ներառում ենք, որովհետև իրականում բարդ ու ժամանակատար է ճպուռ որսալն ու պատրաստելը։ Բայց ամիսը 1 կամ 2 կամ 3 անգամ հաստատ ուտում ենք։ Ճպուռը ունիվերսալ մթերք է։ Տես հիմա սխտոր, սոխ, գազար ենք օգտագործում։ Մեկ այլ դեպքում կարող ենք լոլիկ ու կաղամբ օգտագործել։ Իսկ ասեք, սա ամենա տարօրինակ ուտեստն է կամ ճաշատեսակն է այստեղ Բալի կղզու, թե կան նման եւս շատ զարմացնող կերակուրներ այս կղզում։ Դե ձեզ համար տարօրինակ է, մեզ համար օրինաչափ, բայց այն իսկապես շատ հետաքրքիր ուտեստ է, չասեմ տարօրինակ, ուղղակի տարբերվող։ Այո, ճպուռով ուտեստն իհարկե լավագույն հնգյակում է, բայց մենք էլի ունենք ուտեստներ, որոնք զարմացնում են օտարերկրացիներին։ Չգիտեմ, նախընտրության հարց է իհարկե, բայց չեմ կարծում, որ որևէ մեկը հիասթափված է գնում։ Որքան էլ տարօրինակ լինի, միևնույն է համեղ է։ Հասկանալի է։ Այս կողմում դեպ արդեն կտրտվում է ամեն բան, բոլոր բաղադրիչները, եթե տեսնում եք, արագությամբ կտրատում է այս մարդը։ Ահա, կիտրոնը եւս կտրեցինք։ Տեսնում եք ինչ գեղեցիկ գույներ են։ Ահա բոլոր բաղադրիչները կտրատված են։ Խառնում ենք ձեռքերով, որ ստանանք անհրաժեշտ զանգվածը։ Ոչ մի գդալ կամ պատարագախ չի ստանա այս արդյունքը, որը ստանում ենք ձեռքերով։ Բացի դա, ասում են, որ ամեն խոհարեր իր ձեռքի հանն ունի։ Դրա համար էլ շատ կարևոր է մատներով խառնելը։ Պղպեղի հերթն է արդեն։ Պղպեղ, շատ լավ։ Ինչպես ասացի քիչ առաջ, ուրեմն մենք օգտագործենք սա իդեպ հայկական է Royal Armenia-ի հատիկավոր սև պղպեղը, որը հատուկ սարքի միջոցով հենց հիմա կարող ենք աղալ։ Ես հիմա ձեզ կօգնեմ։ Կարծես արդեն խառնվեց ամեն բան։ Ահա, ինչ ենք անում, տեղափոխում ենք։ Այո։ Շատ լավ։ Արդեն ամեն ինչ պատրաստ է։ Հիմա տեղափոխելու ենք կաթի փոշիով ստացած մածուկի մեջ։ Ահա, արդեն տիկինն է անցնում գործի։ Ու նորից պետք է խառնել։ Այո, նորից խառնելու ենք։ Դե այս կողմում արդեն պարզ է ինչ է կատարվում կամ ինչ արեցինք, հիմա ամենահետաքրքիրն է տեղի ունենալու, խնդրեմ տիկին, կարող եք անել այն ամենը, ինչ պատրաստում եք անել, հետևեք լինելու է հետաքրքիր։ Ճիշտ ես, հիմա ամենահետաքրքիրն ենք անում, բայց չվախենա, սրանք այն ճպուռներն են, որ միասին էինք որսում։ Պետք է դրանց թևերը հատ առ հատ կտրենք, որ հանկարծ չթրջեն։ Թևերը պոկում ենք, որովհետև մեզ պետք չեն, ու կենդանի ճպուռներին լցնում ենք մեր խառնուրդի մեջ, որտեղ դե ինչպես տեսար բանջարեղենն է, կոկոսի մածուկն է ու համեմունքներն են։ Իհարկե հետևել այս process-ին այդքան էլ հաճելի չի, դժվար է, բայց ինչ արած, մենք ուղղակի նկարահանում ենք այն ամենը, ինչ այստեղ պատրաստում են այս սեզոնին ամեն օր։ Մենք չենք հորինել այս ճաշատեսակը, մենք ուղղակի ներկայացնում ենք ինչ են ուտում այստեղ Բալի այս գյուղի բնակիչները։ Հիմա ճպուռներին շաղաղում ենք այս խառնուրդով։ Եթե խղճից թույլ ես, մի նայիր, բայց նորմալ երևույթ է սա։ Հետևում ես աշխատանքին, չէ՞։ Տեսնում ես ինչպես ենք անում։ Խառնում ենք, որ ճպուռն ու այս մածուկը մի ընդհանուր զանգված դառնան։ Շատ զարմանալի է ինչ որ տեսնում եմ, հասկանալի է ինչպես պատրաստեցին, ինչ ենք անում հետո, եթե ես չեմ սխալվում, այո։ Այո, իսկ հիմա արդեն հասավ ուտեստի նախապատրաստման վերջին փուլը։ Վերցնում ենք արմավենու այս մեծ լայն տերևները, դրանք այսպես ասած լցնում ենք մեր խառնուրդով, հետո ամրացնելու ենք չոփիկներով, որ լցոնը չթափվի հանկարծ։ Շատ լավ։ Եկեք սա ես իհարկե փոխանցեմ ձեզ, ահա, եւ ուշադիր հետևեմ ինչ եք անելու։ Ես էլ փորձեմ ձեզ հետ միասին կրկնել։ Ահա, եթե իհարկե ինձ մոտ ստացվի։ Վաու։
Ոյ, ճպուրները դեռ կենթանի են, շարժվում են նույնիսկ այս պահին։ Այո, դրանք դեռ մի քիչ էլ կշարժվեն ու վերջ։ Լավ էր ստացվում է ձեզ մոտ, բայց կխնդրեմ 2 թերթիկ վերցնեք։ Այ այսպես։ Այո։ Ահա, հետո ինչ ենք անում, պտտում ենք, այ այսպես։ Ճիշտ եմ, կարողանում եմ առաջին անգամվա համար ինչպես է։ Ահա, և այս կողմից ևս փակում ենք։ Ահա, ինչպես։ Ահա, դե մեկն էլ ես պատրաստեցի, այդքան գեղեցիկ չստացվեց, բայց ոչինչ։ Ինչ ենք անելու հետո։ Դե իսկ հիմա արդեն գնանք ու կրակ վառենք, որովհետև այս ուտեստը խորովելու ենք։ Վառում ենք կրակը, շարում ենք այս գլանակները վրան ու խորովում։ Տերևով փակելու իմաստն էլ հենց այդ է, այսպես ուտեստն ավելի հյութալի է ստացվում։ Ահա, եւ քանի րոպեից այն պատրաստ կլինի։ 15 րոպեն լրիվ բավական է։ 15 րոպե։ Շատ լավ, պրոցեսը ներկայացրեցինք, ինչ կատարվեց այստեղ, վստահ եմ շատ հետաքրքիր էր, սա էքսկլյուզիվ տեսանյութ էր Armenia TV-ի եթերում։ Երևի չսպասեմ ամբողջությամբ երբ փաթաթեն այս ամենը, այլ մի կողմ նստեմ եւ սպասեմ երբ պատրաստ կլինի այս կերակուրը եւ ես կկարողանամ այն համտեսել։ Դե իհարկե շոկի մեջ եմ, ինչպես նաև դուք, սակայն հետաքրքիր էր եւ հետեւել, եւ նկարանել, եւ ներկայացնել ձեզ, այնպես որ այս պենսիլ խմելու աղբյուրի ջուրը հաստատ ինձ շատ կօգնի։ Արդեն վերջապես պատրաստ է։ Այո, արդեն լրիվ պատրաստ է։ Իդեպ, ուտերն էլ հատուկ ձև ունի։ Դե վերցրեք ու բացեք գլանակը։ Okay, եկեք հիմա մեկ հատը բացենք։ Այո։ Տաք այն թվում է լինելու։ Հա, տաք է լինելու։ Եվ ինչպես է պետք բացել։ Վաու, լավ տաք է։ Երևի թե հանենք սկզբում սա։ Ահա։ Եվ հիմա փորձենք բացել եւ առաջին իհարկե ցույց տանք հեռուստադիտողներին։ Ահա։ Վաու։ Ահա այն արդեն պատրաստի վիճակում։ Բայց կխնդրեմ միջև ուտելը մի րոպե սպասեք։ Առաջարկում եմ այն ուտել մեր ավանդական գինու հետ միասին։ Փորձում ենք պահպանել բոլոր ավանդույթներն ու ստանալ հնարավորին իսկական ազգային ինդոնեզիական գինի։ Վաու, իհարկե սիրով, սա դնեմ մի կողմ։ Ես էլ գինին փորձեցի, դուք էլ մերը փորձեք։ Խնդրեմ դու էլ վերցրու։ Գիտեք, շնորհակալ եմ շատ նման ընդունելության համար եւ ճպուրներ ներեք մեզ, մենք մեղավոր չենք։ Cheers։ Լավն է։ Այո։ Հավանեցիք։ Այո, բավական լավն է եւ այսպես զգում եմ ինչպես է այն իջնում, հիմա սրտիս կողմով անցավ, իջավ ներքև։ Շնորհակալ եմ շատ։ Դե եկավ պահը իհարկե այս ամենը ուտելու։
Ես են դեպքը չի, որ պետք է ասել, առաջին անգամ եմ ուտում, երազանքա պետք պահել։ Մի զարմացեք, այո, եթե այստեղ եմ, ուրեմն հարկավոր է փորձել։ Իդեպ շատ համեղ է, շատ զարմացած եմ, բայց համեղ է, ինձ թվում էր ահա որ է լինելու, բայց ոչ, աղությունը, կծվությունը, թթվությունը, ամեն ինչ համահունչ է ու բավական համեղ է, ոտքը տեսեք, խնդրում եմ, չպուրի այս կողմում։ Շնորհակալություն, որ ժամանակ գտաք, շնորհակալություն, որ այդքան ջերմ ինձ այստեղ գյուղում ընդունեցիք։ Ես իսկապես մեծ բավականություն եմ ստացել գտնվելով այստեղ, ուստի կմնամ մի քանի ժամ եւս այս գյուղում, որտեղ բնությունը հրաշալի է, մարդիկ բոլորը ժպտում են ինձ, ուստի այստեղ գտնվելը շատ հաճելի է։ Thank you so much. Շնորհակալ եմ շատ։ Thank you. Սիրելի հեռուստադիտողներ, ես անհավանական Բալիում եմ, խորհուրդ չեմ տա փոխել ալիքը, որտեղ իմ հետաքրքիր ճանապարհորդությունը այստեղ շարունակվում է։ Իրականում Բալի կղզում կանգ առնելը այդքան էլ թանկ չէ։ Թանկ է ավիատոմսը, որը կարող է հասնել մինչև 1000 ԱՄՆ դոլար։ Այստեղ դուք կարող եք գտնել տներ կամ հյուրանոցներ սկսած 8-ից 9 դոլարից։ Միայն պատկերացրեք, վճարում եք 4-ից 5000 դրամ եւ մնում տներում։ Իսկ ես ձեզ վստահեցնում եմ, փոքրիկ տներում, որոնք համարվում են փոքրիկ հյուրանոցներ, շատ ավելի հետաքրքիր է։ Այս պահին դրանցից մեկում էլ հենց հիմա կհայտնվեմ։ Բալի ամբողջ երկայնքով գեղեցիկ տներ են ու հյուրանոցներ, որոնց բակերը հաճախ պատմամշակութային թանգարաններ են հիշեցնում։ Սա ինդոնեզական մշակույթին շատ հատուկ է։ Նրանք մշակութային կոթողներով են հարստացնում ցանկացած տարածք, լինի դա այգի, արգելոց, թե տան ու հյուրանոցի բակ։ Դե իսկ բնությունն էլ իր հերթին շատ շռայլ է գտնվել այս մարդկանց հանդեպ։ Այնպես որ նախընտրության հարց է կմնաք տանը, թե հյուրանոցում։ Ցանկացած պարագայում քիչ գումարով կստանաք էսթետիկական մեծ հաճույք։ Այստեղ Բալի կղզում ինձ թվում է որտեղ էլ նկարվես շատ հրաշալի գեղեցիկ եւ մի քիչ նախանձելի նկարներ են դուրս գալիս։ Այստեղ իրոք ամեն օր գեղեցիկ է։ Hello. Բարև ձեզ։ Ողջույն։ Բարի գալուստ Բալի։ Վարդան։ Բարի գալուստ մեր հյուրանոց։ Ուրախ ենք, որ այստեղ եք։ Շնորհակալ եմ, շատ արդեն իսկ մուտքից զգացվեց, որ շատ գեղեցիկ վայրում եմ կանգ առնելու։ Կասեք ազատ համար ունեք թե ոչ։ Այո, ունենք մի քանի առաջարկ ձեզ համար։ Խորհուրդ կտամ ընտրեք լողավազանին նայող սենյակը։ Այն ստանդարտ սենյակ չէ, սյուիթ է։ Կարող եք զբաղեցնել այն երկուսով։ Ընդ որում գնի մեջ ներառված է նաև նախաճաշը։ Մեկ գիշերվա համար $30 պետք է վճարեք։ Կարծում եմ լավ առաջարկ է։ Տեսեք, այսինքն ոչ ստանդարտ, այլ ավելի լավ համար ամրագրելու համար, սուիթ համարը, որը հենց նայելու է լողավազանին, արժի $30 երկու անձի համար, նախաճաշը ներառված է։ Շատ լավ, ես երևի թե կանգ կառնեմ, որտեվ ինձ կարծես թե այստեղ արդեն իսկ դուր է գալիս, միայն մի հարց, նույնիսկ հարցել չէ, որտեվ այստեղ ամենուր հանգիստ կարող ես American Express քարտով վճարում կատարել։ Ես ուզում եմ վճարել, բայց American Express քարտով։ Այո, ճիշտ եք նկատել։ Մենք քարտով վճարումներ իհարկե ընդունում ենք։ American Express-ը լավագույն տարբերակն է, որով կարող եք վճարում կատարել։
Ասում եմ, չէ, եթե գալիս եք այստեղ Բալի, ուստի կանգ առնելը բավական մաչելի է։ Ահա պատրաստ է։ Խնդրեմ, ձեր քարտը։ Շնորհակալ եմ շատ, իսկ դե American Express քարտի հետ ճանապարհորդելը ոչ միայն հաճելի է, այլ նաև շատ հարմար։ Thank you։ Կարող են գնալ ցույց տալ ինձ համարը։ Այո, գնանք, ուղեկցեմ ու ցույց տամ ամեն բան։ Կասեք, քանի հյուր կարող է կանգ առնել այս հյուրանոցում։ Մեր հյուրանոցը բավականին մեծ է, սենյակներն ու քոթեջները շատ են։ Եվ հյուրանոցը միշտ լեփլեցուն է, չէ, հյուրերով։ Այո, կլոր տարին լեփլեցուն են մեր համարները, շատ հազվադեպ ենք ազատ համարներ ունենում։ Մենք 4 տարբեր գնային առաջարկ ունենք։ Ունենք ստանդարտ, դելյուքս համարներ։ Մեր բոլոր համարները լավն են։ Սպասարկումն էլ բարձր մակարդակի վրա է։ Վաու։ Շատ հարմար եւ շատ գեղեցիկ տեսարանով համար։ Քանի որ ես միայն այք եմ կանգ առնելու այս համարում, ուստի կվճարեմ իհարկե $30, բայց եթե դուք այստեղ կանգ եք առնում երկուսով, ուստի մեկ անձը $15 այս հրաշք համարի եւ նման գեղեցիկ տեսարանի եւ նախաճաշի համար։ Ես միանշանակ մնում եմ այս հյուրանոցում իմ ճանապարհորդության բոլոր օրերին։ Thank you. Տեղի բնակիչները Բալի կղզին համարում են դրախտ եւ ես լիովին համաձայն եմ, սա իսկապես դրախտ է։ Այստեղ կարելի է կանգ առնել ոչ թե 7 կամ 10 օր, այլ հավատացեք, կարելի է մնալ 1 կամ 2 ամիս, ինչն էլ շատ եւ շատ զբոսաշրջիկներ անում են, առանձնահատուկ ձմեռվա ամիսներին, երբ այստեղ հրաշալի եղանակ է։ Ուստի հիմա, որպեսզի հաճույքս կրկնապատկվի, վայելում եմ Արմենիա կարմիր անապակ գինին։ Սիրելի հեռուստադիտողներ, այսօր այսքանը վստահ եմ հետաքրքիր էր, փնտրեք ինձ իմ ինստագրամյան եւ ֆեյսբուքյան էջերում, իսկ այս ծրագիրը հետո կարող եք դիտել նաեւ իմ յութուբյան էջում։ Այսօր այսքանը անպայման կհանդիպենք Armenia TV եթերում առայժմ։ Հաջորդ ծրագրում իմ ճանապարհորդությունը Բալի կղզում շարունակվելու է։ Ես արդեն կղզի խորհրդավոր անկյունները բացահայտել եմ, եւ հիմա պետք է ձեզ ներկայացնեմ Բալիի խոհանոցի համերն ու բույրերը։ Բալի կղզին միակ վայրն է Ինդոնեզիայում, որտեղ տեղացիք եւ կղզու հյուրերը ունեն հնարավորություն խոզի միս ուտելու, բայց այդ խոզի պատրաստման եղանակը վստահեցնում եմ, ձեզ շատ է հետաքրքրելու։ Իսկ հետո նաեւ այցելելու եմ բրնձի դաշտեր, որոնք համարվում են այս կողմերի գլխավոր պատմամշակութային արժեքն ու տեսարժան վայրերը։